Սասնա ծռեր խմբին սնունդ հասցրած Արթուր Սարգսյանին կրկին կալանավորելը փողոց էր դուրս բերել մի քանի տասնյակ քաղաքացու։ Նրանք պահանջում էին ազատ արձակել Արթուր Սարգսյանին, հիշեցնելով, որ նա ունի այնպիսի առողջական լուրջ խնդիրներ, որոնց դեպքում չի կարող կալանավայրում գտնվել։ Այս իշխանությունը, այս կառավարությունը չարիք է ու իրենք իրենցից չար կերպարներու մարդիկ են, իրենք վախում են Արթուրի բարությունից։ Ակցիայի մասնակիցները երթով ազատության հրապարակից շարժվեցին գլխավոր դատախազություն, որն այսօր հայտարարություն էր տարածել, որ Արթուր Սարգսյանը կալանավորվել է, քանի որ նրա կողմից նոր հանցագործություն կատարելու հավանականություն կար։ Իմ կարծիքով յևի գլխավոր դատախազությունը ինչ որ բախտագուշակությամբ է զբաղվում, կամ չգիտեմ այլ ինչ գործունեությամբ է զբաղվում, քանի որ որևէ փաստական տվյալ այս պահին թե հասարակությանը, թե գլխավոր դատախազությանը հայտնի չէ։ Նրանք պարզապես այս շաբլոնային ձևակերպումների հիման վրա մարդկանց կալանավորում են ակնհայտ ապօրինի։ Դատախազության մոտ երթի մասնակիցներին սպասում էին երկու տասնյակից ավել ոստիկաններ, նրանք փակել էին ճանապարհը և չէին թողնում երթի մասնակիցներին մոտենալ դատախազության շենքին։ Ցուցարարներին, սակայն, մոտեցավ դատախազության ներկայացուցիչը և նրանցից վերցրեց բողոքը, ոստանալով հանձնել գլխավոր դատախազին։ Բացը չմոռանաք փոխանցեք այս դատախազին։ Լիմումով էս անձամբ դատախազին։ Փոխանցի դատախազին։ Բողոքի ակցիան շարունակվեց դատապարտյալների հիվանդանոցի մոտ, որտեղ ներկայումս գտնվում է փետրվարի 9-ից կալանավորված Արթուր Սարգսյանը։